Հանրապետականների նախաձեռնած գազային հանձնաժողովը խորհրդարանի օրակարգում կհայտնվի չստանալով ազգային ժողովի բոլոր ուժերի հավանությունը։ Ժառանգությունն իր առաջարկների մերժման հայազգային կոնգրեսը վերջին րոպեին իշխանության արած նոր փոփոխությունների պատճառով այսօր չմիացան հանրապետականների նախաձեռնած ստորագրահավաքին։ Դրա նպատակը գազային հանձնաժողովի ստեղծման նախագիծը քարոզայի օրակարգ արտահերթ կարգով մտցնելն է։ Վարգավաճ Հայաստանն ու Դաշնակցությունը, ինչպես Ազատությանը փոխանցեց ՀՀԿ խմբակցության ղեկավար Գալուստ Սահակյանը, ստորագրեր են ձևաթուղթը։ Հայազգային կոնգրեսին անհանգստացնում է հանձնաժողովի նիստերի դռնփական ցկացումը։ Այդ առաջարկը հանրապետական Դավիթ Հարությունյանն է արել 3 Հովիկ Աբրահամյանի մոտ հանձնաժողովի ստեղծման հարցով կազմակերպված խորհրդակցության ընթացքում։ Դրանով փոխվել է առաջարկի էությունը Ազատության հետ զրույցում, ասաց խորհրդարանական ՀԱԿ խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը։ Բանակցությունները տանում են խարդախ ձևով, այսինքն սկզբից բերում են գայթակղիչ առաջարկ, որը կարծես թե իշխանությունների առաջարկն է, հետո երբ որ մենք համաձայնվում ենք առաջարկին, այդ առաջարկը նոր փոխվում է, այսինքն այդ բոլոր բացասական դրույթները ավելացվում են առաջարկի մեջ։ Եթե բոլորի, այսինքն նաև մեր անդիմախոսների միտքը և նպատակը պայծառ է, և ընդհանրը խնդիրը այն է, որ լուսաբանվի, պարզաբանվի այն խնդիրները, որոնց շուրջ ծավալվեց այս թեժ բանավեճ, ապա կարծում եմ սա ամենալավ առիթն է։ Չեք մտածում, որ ձեզ կարող են մեղադրել ինչ-որ բան հակցնելու մեջ, եթե չի լուսաբանվի։ Լավ, ինչու՞ն, նորից եմ շեշտում, հա, անտրամաբանական է, ուղղակի ես չեմ կարող այլևս բացատրել, որովհետև ես այդքան մտքի թրեշի չունեմ, հա։ Եթե 5 ներկայացուցիչ ընդդիմադիր ուժի ներկայացուցիչ այնտեղ են, այդ ինչ հարց պետք է պայմանավորվեն 5-ի հետ, որ գաղտնի պահին եւ չկնարկեն, ազատ ներողություն, ես կարծում եմ չեմ կարող այդ հարցը մեկնաբանել։ Բարգավաճ Հայաստանին նիստերի հրապարակայնության խնդիրը առաջնային չի թվում, ասաց Նաիրա Զոհրաբյանը։ Ես չգիտեմ, որքանով է արդյունավետ, որ ողջ նիստը, ասինքն 8 ժամ աշխատանքի փաստաթղթի հետ աշխատելը, դա լինի կամերաների տակ։ Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղարը հույս ունի, հայազգային կոնգրեսն ու ժառանգությունը նույնպես մասնակցության որոշում կընդունեն։ Սա լուրջ խնդիր է։ Լուրջ խնդիր, որի պատասխանը պիտի բոլորս իմանանք։ Եթե դա է նպատակը, կարծում եմ բոլորը պիտի շահագրգռված լինեն մասնակցել։ Ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբիկ Հակոբյանն ասաց, իրենք առաջարկել են, որ հանձնաժողովում բոլոր խմբակցությունները մեկական ներկայացուցիչ ունենան, ոչ թե 4 հանրապետական, 2 ԲՀԿ-ական եւ մյուս խմբակցություններից մեկական անդամներ լինեն ընդգրկված, ինչպես նախագծի վերջին տարբերակում է առաջարկվում։ Ժառանգությունը նաև կասկածներ ունի, որ հանձնաժողովը հնարավորություն չի ունենալ ուստուգել հերուսկազարտում կառավարության 20% բաժնամասի փոխանցման մանրամասները։ Այս հարցում հստակ կետի ամրագրում է պահանջում։ Մի քանի այլ առաջարկներ էլ ունեինք, որ նախագծի քննարկումների ընթացքում մերժվեցին, եթե ազգային ժողովի դահլիճում էլ դրանք չընդունվեն, հանձնաժողովի աշխատանքներին չենք մասնակցի, Ազատությանը փոխանցեց Ռուբիկ Հակոբյանը։ Հայազգային կոնգրեսն էլ իր վերջին խոսքը դահլիճում կազմակերպված քննարկումների ավարտին կասի։ Լևոն Զուրաբյանն ասաց, աչքը տեսածից է վախենում։ Դավիթ Հարությունյանը ուղղակի հայտարարեց, եւ երբ ես նրան հարցեցի, թե ինչու եք փոխել, ինչու սկզբից չէր հնարավոր, ասենք, բոլոր դրույթները բերել, սա ինչու եք փոխել, ասաց, մենք փոշմանել ենք։ Ասի, կարող է էլի փոշմանել, ասաց, կարող է էլի փոշմանել։ Եթե իրենք ռոպե մեկ փոշմանող են, ուրեմն թող վերջնական տեքստը, որից արդեն չեն փոշմանի, բերեն ազգային ժողովի լիագումար նիստի, այնտեղ մենք արդեն հարցեր տալով, ելույթներ ունենալով մեր դիրքորոշումը կհայտնենք։